Հաղթանակի տոնի Շուշի ազատագրման եւ պաշտպանության բանակի կազմավորման 25-ամյակի արդիվ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը պետական բարձր պարգևներ է հանձնում երկրապահ կամավորականների միության մի խումբ անդամների, նրանցից մեկը մարտական խաչ երկրորդ աստիճանի, մյուսներն այդ թվում Արմեն Ավետիսյանը մարտական ծառայություն մեդալ։ Ուրախ է, բայց ավելի շատ հպարտ, որ նրանց գործն այսօր շարունակում է երիտասարդ ծերունդը եւ լավ է շարունակում։ Պարտության զգացողություն եւ երախտագիտություն անցած ուղին գնահատվել է։ Եվ հպարտություն այսօր նայում եմ երիտասարդներին, հպարտանում եմ, որովհետեւ նրանք արժանի հետնորդներն են հաղթական բանակի։ Սա ուրախացնում է։ Սա հպարտության զգացողությունն է, պարգևը նաեւ պարտավորվածությունն է։ Նոր սերունդ նավակների գործը շարունակում է ընդօրինակելով նրանց վաստակը։ Նախագահ Սահակյանը պատանի երկրապահների գոյությունը համարում է նվաճում, նաև նրանք են ամեն տարի ուխտագնացությամբ լինում Արցախում, հարգում հայրենիքի համար հերոսաբար անկածների անմար հիշատակը։ Առաջին հերթին դուք խոնարհվում եք բոլոր նրանց առջև, ովքեր գիտակցված իրենց կյանքը տվել են հանուն մեր հայրենիքի ազատության, հանուն մեր այն հրճակած գաղափարների, որի համաձայն մենք բոլորս միասին ոտքի ենք ելել պաշտպանելու մեր վտանգված հայրենիք։ Այդպիսին է մեր պատմությունը եւ այդպիսին է այդ տարեգրությունը, որը մենք ձեզ հետ միասին կերտել եւ շարունակում ենք կերտել։ Երկրի ղեկավարը հիշում է մեկ տարվա վաղեմության դեպքերը։ Արցախի հերոս Մանվել Գրիգորյանի հեռախոսազանգից ուղիղ 24 ժամ հետո երկրապահ կամավորականների միության առաջին խմբերն արդեն Ստեփանակերտում էին։ Ավելի քան 2500 կամավորական Արցախի հետ ու Արցախի համար, նրանց կազմում նաեւ Արամայի Սաֆարյանն էր, նորից զինվորական համազգեստով։ Մենք պատրաստ ենք, քանի դեռ շնչում ենք, քանի դեռ ոտքով կարող ենք քայլել ու աչքերով տեսնել, մենք միշտ պատրաստ ենք ծառայելու մեր հայրենիքին, մեր հայ ժողովրդի համար։ Ու ասեմ, թող իրանք իմանան, որ իրանք չունեցած պատմության վերջեջը կարող է գրեն, եթե մեկ անգամ էլ փորձեն հանկարծ հարձակվեն մեր հայ ժողովրդի վրա։ Դա կլինի իրանք վերջին պատմության էջը, իրանք չունեցած։ Շնորհակալություն հայրենիքին մատուցած ծառայությունների համար, որ այսօր էլ շարունակում են։ Նախագահ Բակո Սահակյանը երկրապահ կամավորականների պատրաստակամությունն է ընդգծում, վստահեցնում է, Արցախը շենանում է հերոս զավակների հպարտությամբ եւ չկա մի իրավիճակ, որը կարող է շեղել ժողովրդին եւ իշխանությանը այդ ճանապարից։ Այս աշխարհում չկա որևէ մի հավանական իրավիճակ, որը ստիպի մեզ շեղվելու մեր ընտրած ճանապարից։ Մենք անցել ենք, անցնում ենք, այսուհետ էլ հստակ ենք մենք քայլելու այս աշխարհում եւ բարձր ենք պահելու մեր հայրենիքի պատիվը ամեն օր, ամեն աստոր մատուցելով այդ անհրաժեշտ ծառայությունը։ Շնորհավորում եմ բոլորիդ հաղթանակի Շուշի ազատագրման 25-րդ տարեդարձի եւ Արցախի հանրապետության պաշտպանության բանակի ձևավորման կազմավորման կապակցությամբ։ Մաղթում եմ ձեզ բոլորիդ քաջառողություն և թող հաջողությունը միշտ ուղեկցի ձեզ, մեզ բոլորիս, մեր հարենանվեր ձեռնարկումներում։ Երկրապահ կամավորականների միության շարքերում նաև էստոնացի Ֆելիքս Բուրմանհով-Սեփյանն է։ Պարգևատրվածների ցուցակում չկա, բայց եկել է Արցախ, որովհետև սա նաև իր հայրենիքն է։ 40 տարի առաջ եկավ Հայաստան, արժանացավ ջերմընդունելության, դարձավ հայկական հողի պաշտպանն ու մշակը, որտեղ ընկերները, այնտեղ էլ ինքը։ Որպես խաչակիր, անշահախնդիր երթում կերա ու առաջի պահից գնացի ճակատ, ոնց որ բոլորը այնպես է, որտեղ իմ ընկերները այնտեղ է, եթե ես դաժե ընգնե, ես չէի ափսոսա, որովհետև պայքարը խաչակիր ժողովրդի համար էր։ Հանդիպան վերջում երկրապահ կամավորականների միության անդամները լուսանկարվեցին նախագահ Սահակյանի հետ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Արտավազդ Գրիգորյան, օր։